Մայրաթոր Սուրբ Էջմիածնում տեղի ունեցավ Եպիսկոպոսաց ժողովի կազմակերպման հանձնախմբի հերթական աշխատանքային հանդիպումը։ Քննարկվեցին ժողովի օրակարգի հավելյալ մանրամասները, կազմակերպչական հարցեր։ Սխեմաները պետք է հաստատեցվեն հարցերի ներկայացման։ Մենք ֆիքսեցինք, որ մեր եպիսկոպոսների ստվար մասը արդեն համաձայնություն հայտնել է մասնակցության վերաբերյալ։ Մասնակցությունը հաստատել է մեզի տան ընկիլիկյո Արամ առաջին կաթողիկոսը։ Կազմակերպական աշխատանքները բարոյաջող բնական ընթացքի մեջ։ Այս տարի եպիսկոպոսա ժողովը քննարկելու է ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումներին, զոհերի հավաքական սրբացման և ամենամյա հիշատակության արարողակարգերին վերաբերող հարցեր։ Շարունակվելու են նաև մկրտությանը վերաբերող փաթեթի լրամշակման աշխատանքները։ Ինչպես տեղյակ եք, բնագիրը արդեն հաստատվել էր, որոշ սրբագրական վերջնական լրամշակման աշխատանքներ էին մնում։ Երկրորդը կանոնական ուղեցույցը, ուրեմն մասնակի հավանության էր արժանացել, առաքվել էր, հանձնարարվել էր հանձնախմբին, որպեսզի լրամշակվի։ Այդ լրամշակման աշխատանքները ավարտվել են և փաստաթղթը վերջնատեսքի է բերվել։ Երրորդը նախամկրտական ուսուցողական ձեռնարկն է, որտեղ որ արտացոլված են լինելու մկրտության համար մկրտյալի կողմից գործադրվելիք պահանջները, պայմանները։ Հիշեցնենք, որ այս տարի Հայ Առաքելական Եկեղեցու եպիսկոպոսաց ժողովը անցեկացվելու նոյեմբերի 11-ից 13-ը Գևորգյան հոգևոր ջեմարանի մեծ դահլիճում։ Կազմակերպման հանձնախումբը պատրաստակամ է յուրաքանչյուր հարցով օգտակար լինել հանրությանը և լրատվամիջոցներին։ Նշան Աբասյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։